Հրաժարվի կաթողիկոսի գահից եւ գնա ապրիր քո աշխարհիկ կյանքը, որովհետեւ եթե դու կուսակրոնության ուխտ ես տվել եւ խախտել ես, դա քրեական հանցագործություն չի, բայց դա առնվազն նշանակում է, որ դու չես կարող բարոյապես առաջնորդել հայ ժողովրդին, որովհետեւ սա պրոբլեմ է։ Հիմա օրինակ ձեր համար, դուք եթե հայ առաքելական եկեղեցու հետևորդ եք, ձեր համար խնդիր չի դա, որ օրինակ ձեր բարոյական առաջնորդը ինքն է խախտել բարոյականության ուխտը Աստծո առջև տրված։ Հետևաբար ինքը չի կարող առաջնորդի բարոյապես ձեզ եւ մի ամբողջ ժողովրդի։ Եւ նույնիսկ եթե մի պահ, եթե մի պահ, եթե մի պահ, եթե անգամ մենք ձեր տված հարցի պատասխանը, ինչու է դա հայտնվել քաղաքական օրակարգում, որևէ կերպ այդ հարցի բուն էությունը չի փոխում։ Որովհետև այդ հարցի պատասխանը կբավարարի ձեզ, չի բավարարի ձեզ, կբավարարի ընդդիմությանը, կբավարարի իշխանությանը, այդ հարցի պատասխանը եթե մի կողմ դնում ենք այն կողմ, հարցը ինքնին պիտի պատասխան ստանա։